Հայաստան դաշինքը պատրաստ է համագործակցել այն ուժերի հետ, ում հիմնական գերխնդիրը Ալիևի շահերը սպասարկող իշխանության հեռացումն է։ Մենք պատրաստ չենք համագործակցել այն ուժերի հետ, ովքեր կարծում են, որ Ալիևի պատվերով սահմանադրություն պետք է փոխվի Հայաստանի Հանրապետությունում, ովքեր կարծում են, որ Հայաստանում կան ադրբեջանական տարածքներ, որ դեռ պետք է հանձնվեն, ովքեր կարծում են, որ Հայաստանում պետք է ադրբեջանցիներ բնակեցվեն, ովքեր կարծում են, որ Արցախը կամ հարցականի տակ են դնում Արցախի հայկական լինելը եւ առհասարակ Արցախյան շարժումը, մեր վերածնունդը համարում են ճակատագրական սխալ։ Մենք պատրաստ չենք համագործակցել այդ ուժերի հետ, ինչպես նաեւ այն ուժերի հետ, ովքեր հակադրության մեջ են դնում Արարատն ու Արագածը, հարձակվում են մեր եկեղեցու դեմ, այն ամենի դեմ, ինչ հայ մարդուն հայկական է դարձնում։ Հետեւաբար մեր համագործակցությունը բացառապես այն ուժերի հետ են, ովքեր պատրաստ են սպասարկել Հայաստանի Հանրապետության շահը, ովքեր հարգում են սեփական պատմությունը եւ հիմնվում են միայն Հայաստանի շահերի վրա եւ առաջ չեն տանում Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերը Հայաստանում։